Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, գիտեք, առաջադրման լուրը հենց հայտնի դարձավ, որոշ շրջանակներ, այդվում նաև մասնագիտությամբ իրավաբաններ, փոքր կասկածի տակ դրեցին առաջադրման իրավական հիմքերը, մասնավորապես վկայակոչելով դատական օրենսգիրքը, այս մասով ձեզ նաև որպես պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ մի փոքր կպարզաբանեք, արդյոք իրավական խոչընդոտ դուք նկատել եք կամ որևէ այսպես հոդված, որը կարող է այլ կերպ մեկնաբանել։ Շնորհակալություն արդյոք համար պարոն Գաբրելյան, ցավոք շատ դեպքերում մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվում, որ իրավագիտությունը ինչ-որ մանիպուլյատիվ գիտություն է, կարելի ասել ցանկացած հոպեստական դատողություն, որպեսզի հնարավորինս հիմնավորել այս կամ այն տեսակետը, իրականում օրենքը բավականին հստակ է։ Նախ Բարձրագույն դատական խորհուրդը կազմված է երկու կարգի սուբյեկտներից՝ դատավորներ, որոնց ընտրում է դատորների ընդհանուր ժողովը, որոնց նկատմամբ ներկայացումը որույն պահանջներ, մասնավորապես 10 տարվա դատավարական գործունեության փորձ եւ այլն եւ այլն, եւ ազգային ժողովի կողմից ընտրվող գիտական իրավաբաններ կամ իրավաբանագիտականներ, որոնց ներկայացում են այլ պահանջներ։ Հիմա կստացվի, որ բանն է պատրաստված է, բայց ես գիտեմ, որ դուք այս հարցը տալու եք կամ ինչ-որ մեկ ընդդիմությունից տալու է։ 80-րդ հոդվածը հստակորեն նշում է, որ ազգային ժողովի կողմից որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ չի կարող ընտրվել այն անձը, որն ունի օրենքով, օրենսգրքով դատավոր նշանակելու համար սահմանված որևիցե սահմանափակում։ Սահմանափակումները հստակ նախատեսված են 112-րդ հոդվածում, եւ որևիցե տարիքային սահմանափակում որպես այդպիսի նախատեսված չէ։ Մենք հստակ պետք է տարբերակենք դատավորի տարիքին ներկայացվող պահանջները, դատավորի թեկնածուին ներկայացվող պահանջները, եւ պետք է հստակ տարբերակենք բարձրագույն դատական խորհրդի գիտական անդամների ներկայացնող պահանջները։ Պահանջների առկայությունը ըստ էության սահմանված է եւ սահմանադրության մեջ, եւ դատական օրենսգրքում։ Ինչ վերաբերում է դատավոր նշանակելու սահմանափակումներին, սահմանափակումների մեջ որևիցե դրույթ չկա, որը այս կամ այն եղանակով կարգելեր գիտնական անդամին զբաղեցնել բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնը։ Դեռ ավելին պետք է ասեմ, որ տեսեք, ի վերջո այդ սահմանափակումները տարիքային եւ ընդհանրապես սահմանափակումները, որոնք ներկայացվում են գիտնական անդամներին, պետք է ինչ-որ տրամաբանության մեջ տեղավորվեն։ Գաղափարը հետեւյալն է. այո, եթե մարդը ունի սահմանափակումներ, որոնք թույլ չեն տալիս անձին գործել որպես դատավոր, մասնավորապես անձը հանցագործության համար դատապարտվել է, անձը անգործունակ է կամ սահմանափակ գործունակ է, անձի նկատմամբ հարուցված է քրեական հետապնդում եւ այլն, սա խոչընդոտ է անձի համար ընդհանրապես, որպեսզի վերջինս լինի որևից եղանակով ընդգրկված արդարադատության համակարգում եւ բարձրագույն դատական խորհրդում։ Ինչ վերաբերում է տարիքային ցենզերին, ապա տարիքային ցենզերը այո գոյություն ունեն, բայց դրանք գոյություն ունեն այլ համատեքստում եւ բացառապես կիրառելի չեն գիտական անդամների նկատմամբ։ Հակառակ դեպքում կարող ենք պնդել, որ եթե նույնական են սկզբունքները եւ սահմանափակումները դատավոր, ոչ թե սահմանափակումները, պահանջները դատավորները եւ գիտական անդամները նկատում, ապա ինչու ենք ժամկետով նշանակում անում, որովհետեւ դատավորների բարձրագույն դատական խորհրդի դատավոր անդամներից ոչ ոք ըստ էության չի զրկվում դատավորի կարգավիճակից դառնալով բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Սա ավելի շատ մանիպուլյացիա է եւ այսքանը պետք է ասեմ, սովորաբար ընդհանրապես ավելի լավը չանադառնալ այս կարգին մանիպուլյացիոն դատողություններին։ Արձագանք, պարոն Գաբրելյան։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, պարոնության ընդհանրապես հարց չկա, հասկանալի է, մենք գործընկերներ ենք, մենք օրական 8 ժամ իրար շփվում ենք եւ բնական է, որ այս հարցը միասին քննարկել ենք, հարցս ավելի շատ հենց հանրությանը իրազեկելու ձեր իրավական դիրքորոշման համար է, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն ամեն դեպքում, պարոն Գաբրելյան, այս հարցը նաեւ լրատվամիջոցներն են շատ ակտիվ տարածում եւ քննարկում, ի վերջո շատ հստակ եւ միանշանակ պետք է ասենք, սահմանափակումները միասնական են, սահմանափակումները վերաբերում են եւ դատավորներին, եւ բարձրագույն դատական դատորներին ընդհանրապես եւ բարձրագույն դատական խորհրդի անդամներին որպես այդպիսին, ինչ վերաբերում է պահանջներին, բարձրագույն դատական խորհրդի անդամին եւ դատավորի ներկայացող պահանջները տարբեր են, մասնավորապես մի պարագայում 10 տարվա աշխատանքային փորձը պահանջում, իսկ բարագայում 15 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժ եւ այլն, եւ որովիցե տրամաբանություն, որովիցե փաստաթղթում տարիքային սահմանափակում նախատեսելու չի եղել, եւ դա պարզապես եւս մեկ անգամ պետք է ասեմ, ցավոք մանիպուլյատիվ դատողություններ են, որոնք նսեմացնում են իրավագիտությունը որպես գիտություն։ Շնորհակալություն։